Նա կարողանում է բարձրաձայնել յուրաքանչյուրին հուզող ցանկացած թեմա։ Նրա ծրագրերի շրջանակներում կցուցադրվեն բացառիկ կադրեր, եւ ի վերջո նրա օգնությամբ տեղեկացված կլինեք տարբեր բնակավարի անհատների մասին։ Հաճելի ակնկալ Las Vegas-ում ապրող մեր հայրենակիցների համար։ Եվ այսպես, իմ ծրագրեր կարող եք վարել ոչ միայն Slack-ի, այլ նաև Las Vegas-ի միակ հայկական ARMOUNT TV-ի եթերում։